ներկայանաք գործարանի աշխատակից եմ, այո, ունեցման արտադրամասի աշխատակից եմ, մեր պահանջն է, որ արդեն մի շաբաթից ավել է գործարանը փակ է, գործարանում կան արտադրամասեր, որտեղ լիքը պայմաններում, տակառներում սպիրտներ կան, որոնք որ հրավտանգ են այս բարձր ջերմաստիճանի պայմաններում եւ փակել են, թույլ չեն տալիս ներս գործենք, մեր աշխատանք իրականացնենք, հետևենք process-ներին, որովհետեւ կարա լինի ցանկացած բային խնդիր եւ ամբողջ քաղաքի համար վտանգավոր է։ Եվ բարձրանում ենք պահանջում, ոչ մեկ ոչ մի պատասխան չի կարող տա, որովհետեւ անհիմն փակել են գործարանը ու չեն թողում մուտք գործենք։ Բոլոր ժամանակներում, ասենք 15 տարի է ես աշխատում եմ, այս գործարանում միշտ եղել են ստուգումներ, եկել են իրենց ստուգումները կատարել են եւ աշխատանքը իր հունով ընթացել է։ Մենք դենք չենք։ Նորից թող ստուգումները իրականացնեն, բայց գործարանը բացեն բոլոր աշխատողները, որ աշխատեն։ Մոտ 350 աշխատող ունենք գործարանում, որ բոլորն էլ այսօր փաստի առաջ են կանգնել եւ փակել են գործարանը, թույլ չեն տալիս, որ մուտք գործեն աշխատեն։ Ամեն մեկը ունի իր խնդիրը, իր պահանջը, բայց ընդհանուր պահանջը գործարանի աշխատողներն է, որ գործարանը բացեն բոլոր աշխատողները, որ կարենան աշխատեն։ Երբ որ կապարակնքում էին գործարանների հետո վայրում եք Այո, տեղում եմ եղել։ Առավոտյան եկել ենք, թույլ չեն տվել մուտք գործեն գործարան, ժամը 7:45-ի սահմաններում թույլ չեն թողել մուտք գործեն գործարան, մենք մտածել ենք, որ ոնց որ մնացած ժամանակներում պետք է ստուգումը կատարվի ու արդեն բնականon նմանատիպ գործողություններ միշտ եղել է, ստուգումներ միշտ եղել է մեր գործարանում, քննչական չգիտեմ, որ կոմիտեի կողմից է եղել, որն է եղել, բայց միշտ եղել է հարկային է եղել, տարբեր կառույցների կողմից եղել է, բայց ոչ մի անգամ sense բան չի եղել, որ փակեն աշխատողներին գործարան, թույլ չթողեն մուտք գործեն։ Վնասների մասին ինչ կասեք։ Վնասների մասին գիտենք, որ մեծ մասը արտահանում է, հա։ Դա ոչ չի կրում, արդեն երկար ժամանակ է, մեկ շաբաթը տվյալ գործարանի համար շատ մեծ ժամանակ է, որ վնասների համար թե ֆինանսապես, թե գույքի հետ կապված կարա բոլոր լիքը խնդիրներ լինի ու վնաս առաջացնի։ Նույն տարբեր արտադրամասերում այս բարձր ջերմաստիճանի տակ, ասենք, պայմանները կարան խնդիրներ առաջանա, լուկերը թողեն, սպիրտ թափվի, լիքը խնդիրներ կա, որոնք որ թույլ չեն տալիս մենք մուտք գործենք եւ կոպիտ ասած կանխենք տվյալ խնդիրներից խուսափելու համար, թույլ չեն թողում գործեն գործարան։ Այսինքն հումքը կարող է փչանալ նաև բացի պայթունավտանգ լինելուց։ Փչանալը չէ մի քիչ, բայց կարա առաջինը այս պայթունավտանգը, երբ որ ասենք աստված չար մի հատ ման պայթես, պատկերացրեք ընդհանուր գործարանը քաղաքի կենտրոնում ինչ կարա լինի։